Առաջին եթերում դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը։ Բարև ձեզ։ Բարի երեկո։ Նավթի համաշխարհային գինը հատել է հերթական հոգեբանական շեմը, հասնելով $30.90։ Նավթի գնի նվազման զուգահեռ Մոսկվայի ֆոնդային բորսայում ռուսական ռուբլին է հատել իր հերթին հերթական այդ հոգեբանական շեմը, ամերիկյան $1 փոխարժեքը հասել է 77 ռուբլու։ Մասնագետների դիտարկմամբ 98 թվականից, չհաշված 2014 թվականի այդ կարճաժամկետ փլուզումը, ռուսական արժույթի փոխարժեքի ամենամեծ անկումն է սա։ Ինչ են ենթադրում այս ցնցումները և ինչքանով է Հայաստանի տնտեսությունը առնչվում սրանց։ Մենք այսօր կլսենք տնտեսագիտության դոկտոր պրոֆեսոր Աշոտ Թավադյանին։ Բարև ձեզ, պարոն Թավադյան։ Նախ սա հասկանանք, այն ինչ տեղի է ունենում համաշխարհային շուկայում, դա բնականոն պրոցես է, թե այնուամենայնիվ կա այստեղ կոնկրետ միջամտություն։ Ես կարծում եմ, որ իհարկե քաղաքական գործոնը այստեղ դեր ունի, որոշակի լարվածությունը, որը արկա է երկու հզոր պետությունների միջև, Ամերիկայի և Ռուսաստանի, դրա վրա նավթի գնի վրա արտահայտվում է, թե կուզ նրանով, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները իրենց առանցքային տոկոսադրույքը, խոսքը վերաբերում է Ֆեդերալ Ռեզերվային Համակարգի տոկոսադրույքի, որը կենտրոնական բանկի ֆունկցիան է կատարում, դա հայտնի է, որը չէր արել քանի տարի շարունակ։ Այո, եւ 0.25-ից, իդեպ կրկնապատկվել է, բայց բարձր թիվ չի տա, 0.5 տոկոսադրույքի արժում կազմում վերաֆինանսավորում, այսպես ասենք, տոկոսադրույքը, որպեսզի պարզ լինի, դոլարը թանկացրել է։ Դոլարը թանկացրել է, այսինքն դոլարի մուտքը դեպի շուկա ավելի թանկ է հիմա գնում։ Երկրորդը, նաև իրենք ունեն նավթի պաշարներ և բավական երկար տարիներից հետո թույլ տվեցին, որ նավթ արտադրողները դուրս գան միջազգային շուկա նավթով։ Այժմ իրավիճակը նավթի շուկայում այնպես է, որ առաջարկը էապես գերազանցում է պահանջարկին, իսկ քանի որ Ռուսաստանի արտահանման 40%-ից ավելը դա էներգակիրներն են, իդեպ Ադրբեջանը դա 95%-ն է, ապա անմիջապես դրա անդրադառնում է նավթի գները անմիջապես անդրադառնում են փոխարժեքի վրա։ Համարվում է, որ ռուսական փոխարժեքը թերագնահատված է, այսպես կոչված ժողովրդական, բայց դա հաշվարկում է բիկմակի փոխարժեք կա, որը հաշվի առնում, թե դա ինչպես արժի, ասենք Ամերիկայի Միացյալ Նահանգներում, դա $5 է, իսկ Ռուսաստան 176 ռուբլի, եթե դրանով ես հաշվառում, ապա 30 ռուբլուց պակաս է ստացում, դա էլ է իհարկե որոշակի չափով արհեստական, բայց ցույց է տալիս, որ փոխարժեքը անմիջապես որոշվում է միայն ու միայն էներգակերներով։ Այսինքն խոշոր հաշվով երկու տնտեսությունների պատերազմ է գնում։ Ես կասեի հակամարտություն։ Հակամարտություն։ Այո, լա շուշտ, որտեվ հա, այստեղ տեղի ունենում ազդեցություն, հատկապես դա վերաբերվում է մեր հարևաններին եւ այստեղ է։ Հիմա հարևաններին կգանք անպայման, որովհետեւ դա էլ իր կարևորությունն ունի մեզ համար։ Այն ինչ տեղի ունենում, պարոն Թավադյան, անդառնալի պրոցեսներ են, այսինքն ոչ ռուբլին կվերադառնա ինչ որ մի շեմի տրամաբանական, ոչ էլ նավթի գինը։ Ես կարծում եմ, որ տենդենսը, միտումը այնպես է, որ նավթի գները հավանականությունը դրանց նվազման դեռևս ավելի բարձր է, էապես ավելի բարձր է, քան բարձրացման։ Այո, միտումը այդպես է հիմա։ Ինչ ժամանակահատված։ Դա հաշվի առնում, որ մոտակա 5 տարում դա այդ գործընթացը կլինի եւ մոտակա 5 տարում չի գերազանցի $50 մեկ բարելը։ Իսկ ինչ վերաբերում է ռուսական ռուբլին, ապա կարծում եմ, որ այն փոփոխությունները, ինչ որ տեղի ունենում, ապա այսպես ասենք, իհարկե փոխկապակցված են նավթի գների, բայց կարելի ասել, որ ժամանակի ընթացքում այդ ազդեցությունը նվազում է, այսինքն իրենք իսկապես իրենց տնտեսությունը փորձում են զարգացնել եւ կատարում են ներմուծման փոխարինող ապրանքների արտադրություն, ունեն հատկապես ծրագիր, հակակոռուպցիոն եւ լավ կլինի, որ մեր Հայաստանում էլ դա լինի եւ նաեւ մեծ ուշադրություն են հիմա դարձնում ռազմական բնույթի ապրանքների վաճառքին, փոխում են, փորձում են արտահանում այդ միջոցով նաեւ փոխհատուցել։ Այսինքն երկու խնդիր են հիմա լուծում եւ եթե դուք հիմա գնաք Ռուսաստան, ապա կտեսնեք, որ իրենց առօրյա ապրանքների գները, այսինքն ինչ ասեցիք, աշխարհը դրանից հանգիստ չի լինելու, ավելի անհանգիստ ժամանակներում։ Ես կարծում եմ, այո։ Ինչ է կատարվում մեր հարևանների մոտ։ Մեր հարևանների մոտ տեսնում եք, Ադրբեջանը, որ Եվրասիական տնտեսական միության անդամ չէ, բայց մարտահրավերները ես ուզում եմ ընդգծեմ, դա ոչ թե Եվրասիական տնտեսական միությանն է, այլ Եվրասիական տնտեսական տարածքի, Եվրասիական տնտեսական միությունը փորձում է այդ Եվրասիական տնտեսական տարածքի
առաջացած մարտահրավերները լուծել, ну դեռևս ոչ այնքան արդյունավետ։ Իսկ ինչ վերաբերվում է Ադրբեջանին, ապա իրենց արտահանումը 95%-ով նավթամթերքներ։ Եվ այնինչ տեղի ունենում չէր կարող տեղի չունենալ։ Այո, եւ իրենք դրա համար շատ թանկ վճարեցին։ Այնինչ Ադրբեջանում տեղի ունենը, ինչ աղերսներ, նմանություններ ունի 1 տարի առաջ մեր ֆինանսական շուկայում։ Ես կարծում եմ, որ տարբերությունները եղան են, մեր մոտ ուղղակի փոխկապակցված է, գիտեք ինչ է, մեր մոտ կարծես թե իրականությունը այնպես է, որ մեր փոխարժեքը ուղղակի փոխկապակցված է դոլարի հետ, եւ 1 տարվա ընթացքում մեր փոխարժեքը դոլարի նկատմամբ գրեթե չի փոփոխվել, բայց գիտեք, որ ամրացել է եվրոյի նկատմամբ մոտ 10%։ Այն պարագայում, եթե դոլարի նկատմամբ եվրոն կուրսը նվազել է 10%, յուանի 7%, օրինակ նորվեգական կրոնան 17%, ես կարծում եմ, որ եթե մենք առաջին հերթին պետք է ուշադրություն դարձնենք այն ուղղությամբ, որտեղ մեր արտաքին առևտուրը գնում է, եթե մենք Ռուսաստան արտահանում ենք մոտ 20%, Եվրոմիություն մոտ 30%, ապա Ամերիկայի միացյալ նահանգներ ընդհանրապես արտահանում ենք մեր ապրանքների 5% արտահանման մասին է խոսքը։ Իհարկե, մեր համար շատ կարևոր է ռուբլու փոխարժեքի փոփոխությունը, մենք չենք կարող այստեղ հավասարաչափ փոխել, եւ այստեղ էներգակերների գների խնդիրը կա, որ մենք պետք է կարգավորենք։ Հա, մենք հիմա դրան կգանք։ Բայց եվրոյի նկատմամբ ինչ է սպառնում Ադրբեջանին։ Ադրբեջանին առայժմ կասեմ ինչ է սպառնում։ Հիմա տեսեք ինչ տեղի ունեցավ։ Իրենք փոխարժեքը երկու անգամ փոխեցին, մի անգամ փետրվարի 16-ին 0.78-ից սարքեցին 1.400-երորդական, եւ այնուհետեւ դեկտեմբերի 23-ին սարքեցին 1.56, չնայած իրականում արդեն դա հատելը, այսպես իրենք բանկերը վաճառում են 1.8-10-երորդական, եւ նույնիսկ ոչինչ չեն վաճառում վերջի օրերին։ Վաճառքը արդեն մտնում են մասնագիտական լեզվով ասած հիպերինֆլյացիայի սահման։ Մտնում են բավականին մեծ ինֆլյացիային, մեծ գնաճին, այսպես ասեմ, եւ տեսեք ինչ է կատարվում։ Մեզ համար իհարկե դա կարծում եմ, որ ազդեցիկ կլինի, որովհետեւ տեսեք, իրենց բյուջեն առանց դրա էլ անցյալ տարվա համեմատ 25%-ով կրճատվել է։ Եթե անցյալ տարի 15 թվականին բյուջեն եղել է 19 միլիարդ դոլար, դոլարով եմ ասում, ապա այս տարի 16 թվականի նախատեսվել է 15 միլիարդ, բայց այն դեպքում, եթե փոխարժեքը լինի 1.6-10-երորդական կամ 1.4-10-երորդական, այսինքն ճիգերը արդեն հայտարարել են, որ վերանայելու են։ Վերանայելու նույնը իրականում կլինի մոտ 10 միլիարդ դոլարով բյուջե։ Այսինքն, որը մոտ 3 անգամ է մեզանից մեծ։ Այսինքն, այն բյուջեն, որ ընկնում է մեկ բնակչի վրա, հավասարվում է արդեն մեզ։ Ռազմական ծախսերն են նույնպես կրճատվել, այսինքն, եթե առաջ իրենք ասում են 4 անգամ շատ է, հիմա ռազմական ծախսերը դոլարով 2.5 անգամ է ավել մեզ։ Ինչ հետևանքի կբերի այսինքն։ Ես կարծում եմ, որ իրենց այսպես ասած ռազմական ախորժակները բավականին կզսպվի։ Ես պետք է այսպեսի մի բան ասեմ, որ տեսեք, դա երևի թե կապված է նաև լարվածության Թուրքիայի հետ, որովհետև եթե իրենք ռազմական կործանիչներ գնեն Ռուսաստանից, ապա պարզ է, որ շատ հեշտ տեխնոլոգիան կարող են փոխանցել Թուրքիային, եւ կարծում եմ այստեղ ինչ որ խնդիրներ է առաջացել, որովհետև վերջերս ակտիվ բանակցություններ է վարում, որպեսզի սկսեն ռազմական կործանիչներ գնել Պակիստանից։ Այն այսպեսի հետևանքներ կա, եւ ես կարծում եմ, որ իհարկե սոցիալական լարվածության հետ միասին նաեւ տեղի ունենում ընդհանուր տնտեսության, այսպես բավականին կործանման երևույթներ։ Սա կարող է նաեւ լուրջ քաղաքական հետևանքներ ունենալ։ Այստեղ գոնե միջարկյալ չմոռանանք ինչ է կատարվում Տենգենի հետ, որը նույնպես հերթական անկումներ գրանցել, եւ Ղազախստանն Ղազախստանում էլ կարծես թե նույն process-ն է տեղի ունենում, ինչ ասենք Ադրբեջանում։ Գիտեք, Տենգի հետ էսպես է, իրանք բավականին երկար ժամանակ ամուր էին պահում դոլարի նկատմամբ, չնայած իրանք հիմնական առևտրային գործընկերը Ռուսաստանն է, հետո եկան նույն հարաբերության ռուսական ռուբլում, ինչ որ ճգնաժամային երևույթներից առաջ էր, բայց դրա համար վճարեցին իրենց արժույթային պաուսներից բավականին մեծ մասը, մոտ կեսը։ Իդեպ Ադրբեջանը իրենց արժույթային պաուսների 2/3 արդեն կորցրել, 15 միլիարդից կենտրոնական բանկը 10 միլիարդ արդեն կորցրել է, ոչ մի արդյունքի չհասնելով։ Տեսեք, այս process-ները տեղի ունենում այն երկրներում, գոնե Ղազախստանը այդ երկրների թվում է, որոնց հետ մենք պետք է ունենանք որոշակի հարաբերություններ։ Բերեք հարցը հակադիր կողմից դիտարկենք։ Ինչու Հայաստանը այս տարի գոնե այս ամանորյա ֆինանսական հավանական վայրի վերումից խուսափեց, ինչը մեզ պահեց այդ կայուն դաշտում։ Ես կարծում եմ, որ մի հատ այստեղ խնդիր կա, մենք ակտիվ արտաքին առևտուր չունենք, եւ մեր խնդիրները մի քիչ տարբեր է, հա, մեզ թվում է, որ եթե մենք ցածր գնաճ ունենք եւ ունենք ամփոփող փոխարժը, կամ մեր տնտեսությունը ավտոմատ կզարգանա, դա
իհարկե չի զարկանա, բայց գոնե ցնցումից հեռու կբա։ Ոչ, մեզ ոչ միայն ցնցումից հեռու պահելն է։ Մեր խնդիրը առաջին հերթին ունենալ բավականին շոշափելի տնտեսական աճ։ Այսինքն մենք փորձում ենք այսպես միայն լուծել անհրաժեշտ պայմանները, բայց ոչ բավարար։ Տեսեք ինչ է ստացվում, մեր արտահանումը կազմում է ընդամենը համախառն ներքին արդյունքի 15%-ը, իսկ մեր կարգի երկիրը, որպեսզի զարգանա, փոքր տնտեսչությամբ երկիրը, այդ հարաբերությունը պետք է լինի 30%։ Այստեղից մենք պետք է աշխատենք, այսինքն ինչպես անենք, որ մեր արտահանումը կարողանանք մեծացնել։ Իհարկե, մենք գիտենք, որ ռուսական տնտեսությունը այդ դա թույլ չի տալիս մեզ այսօր, պարոն դա որոշակի անկում ունենք պահանջարկի այնտեղ, հա, բայց խնդիրը այն է, որ մենք պետք է նաև օգտվենք Եվրասիական տնտեսական միության պայմանագրից, որը միասնական շուկա է, հիմնական նպատակ տալիս, եւ այնտեղ համապատասխան կետեր կա, որ մենք այդ կետերը կատարելու արժութային քաղաքականության վերաբերյալ, գնաճի վերաբերյալ, եթե այդ կետերը հստակ կատարենք, ապա որոշակի առաջընթաց կունենանք։ Հիմա ի՞նչ է մեզ տալիս Եվրասիական տնտեսական միությունը։ Մեզ Եվրասիական տնտեսական միությունը առաջին տալիս է 4 բան։ Առաջին՝ մեզ տալիս է Էժան գազ, թե ինչի գնագոյացումը մեր մոտ զարգացման հնարավորություններ ունի, թե ես կարծում եմ, այո, ներքին խնդիր է դա։ Եթե Ուկրաինայում, այսպես ասած, զեղչով պատրաստում է Ռուսաստանը վաճառել 210, իսկ մինիմում դա $200 կլի 1000 կուբամետրի համար, ապա Հայաստանի դա վաճառում է $165, այսինքն, տեսեք, եթե մենք 400 միլիոն ենք վճարում տարեկան դոլար, ապա կվճարենք մոտ $150 միլիոն, այստեղ այս կորուստը կունենայինք, այսինքն ոչ միայն այստեղ էֆեկտների խնդիրն է, այլև կորուստների։ Երկրորդը, դա ամեն պետություն իր տնտեսական շահերն է պաշտպանում, եւ տեսեք, եթե Ռուսաստանը մեր պատրաստի արտադրանքը, իսկ հիմնական խնդիրը դա պատրաստի արտադրանք արտահանելն է, իսկ բացարձակ մեծամասնությունը մենք արտահանում ենք Ռուսաստան, որոշակի մաքսային եւ այսպես ասած 20-ի տարեկան սահմանափակումներ դներ դրա վրա, ապա մենք այստեղ էլ մոտ 100 միլիոն կորուստ կունենայինք։ Երորդ, մենք տրանսֆերներից կորցրեցինք, նո 2.2 միլիարդից հիմա 1.5 միլիարդ է հասնում։ Իսկ եթե ես պետք է հարցնեմ, դա դեպանկների կարող է։ Իսկ եթե որոշակի խստացումներ ունեն, այսինքն մարդիկ հասկանալի է, որ միության աշխատուժը կսկսեին առաջին հերթին ընդունել, այլ ոչ թե Հայաստանից, այստեղ էլ մոտ մենք 500 միլիոն կորուստ կունենանք։ Եվ չորրորդ, ռազմավարական բնույթի ապրանքների մասին է խոսքը, նո հասկանալի ինչի մասին է խոսքը, այստեղ էլ որոշակի կորուստներ կունենանք, այսինքն չմտնելու պարագային մենք մոտ 1 միլիարդի կորուստ կունենանք, իսկ ինչ օգուտներ կարող ենք հիմա ունենալ այս իրավիճակում։ Մեր իրավիճակում մենք իհարկե, տեսեք, ես չեմ կարծում, որ որևէ պարագայում կայուն փոխարժեքների նկատմամբ մենք պետք է թույլ տանք դրամի արժևորում։ Խոսքը վերաբերում է եվրոյի, ասենք յուանի նկատմամբ։ Սա ինչ է, որ եվրոյի նկատմամբ մեր արժույթը արժևորվել է տարվա ընթացքում 10%։ Հիմա տեսեք, դուք էլ լավ գիտեք, մեր գերխնդիրը տարիներ շարունակ եղել է գնաճի զսպում։ Ոչ, մեր գերխնդիրը պետք է լինի արտահանման։ Պետք է լինի, բայց լինում է։ Դժբախտաբար ոչ, այդ իսկ պատճառով ես կարծում եմ մենք առաջարկություն ենք առնում։ Ես չեմ ուզում այսպես քննադատի դեր ընդունել եւ կարծում եմ, որ գիտեք ինչ է, տնտեսական քաղաքականությունը մենք էլ ենք զարգանում եւ որոշակի վերանայման կարիք ունի ժամանակ առ ժամանակ։ Չմոռանանք նաեւ, որ հանրապետության նախագահն էլ մի քանի տարի առաջ հայտարարեց, որ մեր երկրի զարգացման համար նպաստավոր է սահուն փուլային արժեզրկումը։ Ես ընդգծեմ, սահուն փուլային արժեզրկումը։ Ես նույնիսկ կարող եմ ասել, եթե մենք պահենք եվրոյի նկատմամբ փոխարժեքը, ապա այսքան կլներ հիմա դոլարի փոխարժեքը։ Մի քիչ ավելի բարձր, ուզում եք ասեմ թիվը, $520 կլիներ 1 եվրոն։ Բայց ես ներողություն, այո, 1 դրամը կլներ 5, $1 կլներ 520 դրամ։ Բայց դա չի նշանակում, որ մենք հիմա դրամ պետք է ակտիվ փոփոխության գնանք։ Ընդհանրապես տնտեսությունը ցնցումներ չի սիրում եւ միայն հնարավոր է եւ արդյունավետ է սահուն, այսպես փուլային փոփոխությունները։ Իդեալոց մի բան էլ ասեմ, շատ ներողություն, ես անհանգստանում եմ նրանից, որ եթե դուք ասում եք կայուն է վիճակը, հա, եղել, եթե մենք դրա համար վճարեցինք, ես դա վճարել ենք միջազգային պաուսների կրճատմամբ, արտահանման կրճատմամբ, փողայնացման ցածր մակարդակով 3 եւ նաեւ որոշակի վերաֆինանսավորման տոկոսադրույքի, իրական վերաֆինանսավորման տոկոսադրույքի ամենաբարձր լինելով եւ ոչ միայն Եվրասիական տնտեսական միությունում, այսինքն մենք վճարները, ոչ որ վճարել ենք ամ այս կայունության համար, հիմա մեզ ապացուցում են, որ դրանք միա գործիքներ են, որոնց ոչ գործիքները պետք է միասնական օգտագործել եւ հասնել միասնական խնդրի լուծմանը, համակարգված, այլապես մենք կարող ենք գնենք զսպանակի, այսպես ասած, սեղմված զսպանակի էֆեկտի տակ, իսկ դա բացվել է, շատ վտանգավոր է, դրա հավանականությունը մեծանում է։ Եվրասիական տնտեսական միության հետ որոշ
Ապրա էներգակիրների հատկապես, դուք հիշում եք այդ առաջարկը, դրան անցնելը ինչ եղավ։ Ռուբլով մենք պետք է արևտինը հիմա հենց դրա մասին է խոսքը։ Եթե կա Եվրասիական տնտեսական միության պայմանագրի 4-րդ կետը, որը ասում է, որ հիմնական նպատակը կոոպերացիան, մոդեռնիզացիան եւ միասնական շուկայի ստեղծումն է, ապա այդ եւ կա 64 հոդվածը, որ պետք է վարվի, այսպես ասած, համաձայնեցված արժույթային քաղաքականություն, այդպես է կոչվում այդ հոդվածը։ Ապա մենք պետք է ձգտենք, որը ուղղակի ասում է, որ պետք է անցնել ազգային արժույթներով, ասում է, բայց ով է ընդդիմանում, Ռուսաստանն է դեմ։ Մենք պիտի անդադ դրա մասին խոսենք, հատկապես այս է խնդիրը, մենք չենք կարող մեր փոխարժեքը փոխել ռուսական ռուբլով, մեր հիմնական խնդիրն է, քանի որ միջազգային շուկայում գները նվազացվում են, սա կարևորագույն մարտահրավեր է, եթե չի իշնում ներքին գները շուկայում, մեր ներքին շուկայում էներգակերների, երկու խնդիր կա, նա գնագոյացման խնդիրը, մեր ներքին շուկայում վերանայման կարիք կա, և մեր հիմնական գործընկեր Ռուսաստանի հետ, մենք պետք է անպայման բանակցություններ վարենք, մեկ, նախ, գազի գնի իջեցման առումով, որտեվ դա անմիջապես փոխկապակցված է նավթի գների հետ, եւ երկրորդ, պարտադիր անցում կատարենք, ինչպես պահանջում է փաստացի պայմանագիրը, ազգային առույթով առևտրի, այսինքն ռուսական ռուբլով։ Սա ինչ է ստացվում։ Մեզանից հիմա իրենք գրեթե 20% ավելի շատ փող են վերցնում ռուսական ռուբլով գազի համար։ Իհարկե սա պետք է կարգավորվի։ Ձեր ասած, ես ուզում եմ պրոյեկցիալ մի մասնավոր օրինակի վրա։ Հայաստանում վերջին շրջանում հատկապես շատ են հարցնում, բա նավթը այսքան իջնում է, ինչու բենզինի գինը էականորեն չի փոխվում հայկական շուկայում։ Դուք ունեք դրա բացատրությունը։ Կան մի քանի մասնագիտական, այսպես ասած, մտեցումներ, որ նավթի մասնաբաժինը այդ բենզինի ձևավորման մեջ շատ չնչին է, եւ ամենակարևորը, որին դուք հաստատ կանդրադառնաք, դա ռուբլի դոլար փոխարժեքային, այսպես ասած, կուրսն է։ Գիտեք ինչ է, առաջին խնդիրը հետեւյալն է, ես կարծում եմ, որ նախ հետեւյալ հորդորը, կարծում եմ, որ նավթի գների իջեցումը կամ էներգակերների իջեցումը առաջին հերթին սոցիալական խնդիր է լուծում, ոչ, մեր կարգի երկրների համար դա բարձրացնում է երկրի մրցունակությունը, եւ հիմա այս ճգնաժամային երևույթներից մեր օգտվելու խնդիրը դա առաջին հերթին էներգակերների գների նվազեցումն է, որը կարող է դարձնել մեր ապրանքի մրցունակ բարձրացնել մեր ապրանքների մրցունակությունը։ Միայն փոխարժեքի վրա այս խնդիրը դնել իհարկե ճիշտ չէ, եւ մենք ամեն ինչ պետք է անենք, որ այստեղ մրցունակության աստիճանը եւ կարգավորման աստիճանը էներգակերների ոլորտում մեծացնենք։ Այլ մենք այլ խնդիր չունենք, այլ հնարավորություն հիմա չունենք։ Հասկանալի է, մենք Ռուսաստանից նավթը գնում ենք դոլարով։ Այո, ռուբլին դոլարի նկատմամբ արժե զարգանում։ Ինչու չի իջնում Հայաստանում։ Այստեղ պայմանավորություն կա, կանգնված պայմանագրեր, այդ պայմանագրեր անպայման պետք է վերանայվի, համապատասխանեցվի ներկա գների իրավիճակին, եւ երկրորդ, իհարկե պետք է անցնել ազգային արժույթով այս առևտրին, եւ կարծում եմ, որ մենք այստեղ պետք է ավելի ակտիվ լինենք այս պայմանագրերի վերանայման արդյունքում, եւ այստեղ պետական մարմիններն իրենց օգնությունը պետք է մեր բիզնեսմեններին ցույց տան։ Պարոն Թավազյան, շատ կարճ, ռուսական սանկցիաները Թուրքիայի նկատմամբ արագ Հայաստանում տպավորություն ստեղծեցին, որ մենք պետք է քայլանանք եւ օգտվենք այդ իրադրությունից, բայց դեռ նշաններ չեն երևում, միգուցե երկար ճանապարհ է պետք անցնել։ Ոչ, բայց երկու իհարկե այդ ճանապարհի խնդիր կա, բայց եթե դուք ուզում եք դեռ արտահանում անեք, ապա ես ասեցի, որ հատկապես արժույթային քաղաքականության պետք է փոփոխություն մտցնենք, դրամի ամրացումը հատկապես եվրոյի նկատմամբ, յուանի նկատմամբ չպետք է թույլ տալ որևէ դեպքում։ Երկրորդ, եթե դուք ուզում եք արտահանումը մեծացնել, ձեր էներգակիրների գները բարձր են, կարող են ձեր ապրանքը մրցունակ չսարքել։ Այս խնդիրները պետք է կարգավորել, այսինքն եթե դուք ուզում եք առաջացած շուկայի հնարավորություններից օգտվել, ապա ձեր ներքին խնդիրները եւ փոխարժեքի մասով, եւ էներգակիրների գների առումով, եւ նաեւ հարկային որոշակի արտոնությունների առումով, վարկային խնդիրների առումով պետք է լուծել այս համակարգված խնդիրների լուծումը, հնարավորություն կտա առաջացած հնարավորությունից օգտվել։ Հնարավորությունը հնարավորություն, բայց խնդրում եմ նաև շատ կարճ ասեք, եթե ձեր բոլոր նշած եթեները հաշվի առնում են, մեզ ինչ ռիսկեր են սպառնում։ Գիտեք, գոնե 2016-ի։ Կա արտաքին ռիսկեր։ Արտաքին ռիսկերը դա այդպես է այս տարածաշրջանի համար։ Երեք հատ արտաքին ռիսկ ունենք։ Դա մեկ է նավթի գների նվազեցումը, որը ամիջապես մեր մոտ չի արտահայտվում, չեն այս պետք է արտահայտվի։ Սա ներքին ռիսկ է, ասեմ ձեզ, որ մեր ներքին գները փոխկապակցված չեն, ուղղակի փոխկապակցված չեն արտաքին գների հետ։ Երկրորդը իհարկե նաև որ մեր շուկաները
դիվերսիֆիկացված չեն։ Եվ երրորդ իհարկե ռիսկա դա Ռուսաստանի գնողունակությունը ընկնում է պատժամիջոցների պատճառով։ Ներքին ռիսկերը, ես կարծում եմ, որ եթե մենք այսպես շատ կարծրացած առողջության քաղաքականություն վարենք եւ շատ կարծրացած էներգակիրների նկատմամբ քաղաքականություն վարենք, ապա մեր տնտեսական զարգացումները լուրջ խնդիրներ կունենան։ Իհարկե նաեւ խնդիրներ կա կոռուպցիայի առումով, բայց այստեղ մենք որոշակի առաջընթաց ունենք, բայց այստեղ էլ պետք է էապես առաջ գնանք, շեմանցնենք, որպեսզի տեսնեն, որ երկիրը մաքուր է, ներդրումների առումով կարող ենք այստեղ շահել։ Շնորհակալություն պարզաբանումների համար։ Հարցազրույցների եթերում մենք լսում ենք տնտեսագիտության դոկտոր պրոֆեսոր Աշոտ Տավազյանին։ Հաջողություն։